Եթե մի քիչ ուշադիր ենք լսում, անտարբեր չենք այդ հաղորդումներին, նրանք նույնիսկ Հայաստանն են համարում ադրբեջանական։ Դե Սյունիքը շուտվանից են համարում, Երևանը, Սևանը։ Գիտեք, մի տեսակ դա վրդովեցուցիչ է, ես որ անձամբ Սյունիքից եմ, շատ վրդովեցուցիչ է ինձ համար, որովհետև մի 90-100 տարեկան մի երկիր դուրս ա եկել և 4-5 հազար տարվա պատմություն ունեցող երկրին ասում ա, որ իմն ա։ Մի քիչ սիրուն բան չէ, էլի։ Ցավալին նա է, որ որոշ եվրոպական երկրներ և որոշ պրոֆսովետական երկրներ ընդունում են դա։ Ասենք, նկատի ունեմ միջինասիական երկրները, որոնք նույնիսկ շնորհավորում էին Ալիևի հաղթանակը։ Չգիտեմ, իմ կարծիքով ապագան լավ չի խոստանում։